Okay, yes, yes. Okay, so sonayın imam. Dur, ne eski din? İmam var, sonayın var mı ne? Aynen, ayı. Okay. Զանոթացնեմ եմ Վահիկ Ձադուրյանը, Մարիամյան գրթական հաստատության նախակահն է։ Դոկտոր Պրոբյան, բարոյին ճանաչում ես։ Մեր քաղաքապետն է Սրբ Ազանհայր, պարոն Վարդան Ղարբեդյանը։ Աստված բոլորիդ պահապան։ Ապրեք, շեմ մնակ, ծաղիք ենք մինակ, սկերցեք, հաղակալը։ Հանունները ինչ են ձեզ երեխեք։ Հոբերտ։ Միլիան։ Ալեքս։ Մեր փոքրիկ աշակերտներն են իրեն։ Որ դասարանն եք։ 6-րդ։ 4-րդ։ Լուրջ եք արդեն, ոչ դասարանը։ Կարանք մոտենա։ Այո, այո։ Բանտացեմ ձեզ պրոպորցիոնալ արքեդյան դպրոցիկը Իրենք է մեր երեխեքի կրթում։ Իրենք են անում։ Ուզեք խմբային նկարը ստանալ, ասեցի ներսում։ Այո, Ինչքան աշակերտություն ունես, ինչքան հայ աշակերտներ ունես եւ Դավիթյան Մարիամյան կրթական հաստատության գործնեություն այստեղ։ Ուրեմն այստեղ ունենք մոտավորապես 840 աշակերտ, որից երևի 60-ից ավել տոկոսը հայ են։ Ուհ։ Ես ավելը հայ եմ։ Մարիամյան Դավիթյանը մեր մոտ դասերից հետո իրականում առաջարկում են հայերեն դասերը մեր աշակերտների համար ու օգտագործում են մեր դասարանները։ Եվ մեր աշակերտները հնարավորություն ունեն այդ դասընթացներ ունենան հայերեն լեզվով, ծովում են հայերեն լեզու, հայերեն մշակույթ, բայց լավ է նա, որ մեր դպրոցումը մեր աշակերտների համար է։ Այսինքն այն երեխաները, որ ստեղծված են, մեծացած են, հնարավորություն են հենց մեր դպրոցում այդ կրթությունը ստանան,
փոխանակ գնանասենք դպրոցից դուրս, շաբաթ օրերը ուրիշ տեղեր, այս հնարավորությունը հետևում է դպրոցում, որ արտակարգ մի հատ պրոգրամ է։ Ես ինքս անձամբ երրորդ տարին է այս դպրոցում եմ, ու ինչքան կարողանում եմ, իրանց օգնում եմ, որովհետև շատ լավ գործ են անում իր հայաշակերտների համար։ Եվ կուզեմ ավելացնել, որ Դավիթյան Մարիամյան կրթական հաստատությունը 25 տարբեր դպրոցների մեջ նույն աշխատանքն է դարձել։ Բարո։ Տարբեր քաղաքներում եւ մոտավորապես 40-ից մինչեւ 45 հոգանոց ուսուցչական կազմ ունի մենակ հայերեն լեզու դասավանդելու։ Եվ իհարկե դոկտոր Արաքելյանի նման մեկերը, տնօրենները կամ Պարամարտանը, ինչպես Արմինեն, միշտ մեր կողքին կանգնած են եւ իրենց օգնությամբ որ մենք կարողանում ենք այս աշխատանքը կարաշնել։ Եվ մեր կազմակերպության կարգախոսն է պայքար ձուլման դեմ, որտեղ մենք, ես հիշում եմ ձեր երեկվա խոսքերի մեջ խոսում էիք ջարդերի մասին, խոսում էիք անցյալը Ղարաբաղում, կա նաեւ սպիտակ ջարդ, եւ նաեւ սպիտակ ջարդ, եւ մեր կարգախոսը հենց այդ է, մենք սպիտակ ջարդի դեմ ենք աշխատում պայքարել։ Իհարկե չեմ ասում 100-ին 100% հաջողում ենք, որտեղ դեռ կան հազարավոր հայաշակերտներ, ինչպես Գլենդել քաղաքում այս րոպեին մոտ 10,000-ից շուրջ հայ աշակերտ են գնում մեր կրթական դպրոցները, որից իրենց ընդհանուր գումարը կարծեմ աշակերտության 26,000 ռուբլից, մոտավորապես 40% հայ աշակերտներ են։ Հայ աշակերտներ։ Եվ մենք այդ առիթը ունենք, որ այս դպրոցների մեջ կարողանանք մեր ուսուցչական կազմը ամեն օր ճայստի ժամը 3-ից մինչև 5-ը մուտք են գործում, եւ մեր երեխեք ընդհանրապես իհարկե արցանագրված են մեր ծրագրերի մեջ, կարողանում ենք մենք մայրենի լեզուն սովորեն։ Իհարկե մեր կուզեմ նաեւ ավելացնել, որ մեր ուսուցչական կազմը ամբողջը առանցի որևէ մեղանի ամենը կրթված են Հայաստանից, մեծ մասամբ Հայաստանում են կրթված եւ մանկավարժներ են, եւ մենք կարողանում ենք իրենցից օգտվել, որ հիմա որ հայրենիքից դուրս են, ստեղում կարողանան այդ սուրբ աշխատանք առաջնորդել։ Ես որ շատ շնորհակալ եմ նաև ձեզնից, որ այսօր ես եմ շնորհակալ մասնակցեցի այս դերյակը մելնում ինչ է անցուդարձը։ Մաթեսի շնորհակալ գործնամ։ Կուզեի փոքր ավելացնեի Սերգեյ Վահիկի խոսքին, որ մենք հպարտ ենք, որ ունենք օտար ափերում դոկտոր Արմինեի նման անձեր, որ իսկապես մենք մեր տունն ենք զգում, եւ առավել եւս ասեմ դոկտոր Սոնայի նման, որ մենք Բալբոա դպրոցը իսկապես ոտ ենք դնում, ճիշտ մեր տունն ենք ոտ դնում, եւ ոչ թե սովորական պետական դպրոց, բայց եւ պարոն Վարդանի նման իհարկե, որ Գլենդելը ավելի շատ տուն է դարձրել իր լինելով։ Այո, անչափ շնորհակալ ենք իրենցից, եւ Զեզանից Սրբազան հայր, որ այսօր պատիվեք տվել մեր դպրոցները հաճախելու։ Եվ նաև կուզեմ ավելացնել, որ նաև ես մեր ամբողջ աշխատանքի մեջ նաև մենք ունենք սփյուռքի նախարարությունը, անձինս գեներալ Շակոբյանը, որ ամեն ձև գրքերի տեսակետից, դասագրքերի տեսակետից, ինչ որ կարիքներ բաներ ունենք, երբ որ պետք ունենք իրենց, շատ սենսի մտերմիկ ձևով միշտ մեզի օգնում են ճանապարհին։ Եվ լավ են անում, լավ են։ Շատ լավ, կարծեմ որ ինչ որ շատ կարծված որ եկել եք մեր դասակարգացին։ Մի երկու բան ես ավելացնեմ, որ մենք ես ու Արմենն ենք երեք երեխա, եւ երկուսը արդեն ավարտել են Դավիթյան Մարիամյանից, եւ երրորդը արդեն 6-րդ դասարանն է, այս տարի պետք է ավարտի, եւ մեր երեխաները խոսում գրում կարող են հայերեն, ի շնորհիվ այս կազմակերպության։ Եվ դրա համար է որ մենք ամեն գործ կանենք, որ այս կազմակերպությունը ավելի բարելավվի եւ իր սուրբ եր ազգանաբեր աշխատանքը շարունակի, որտեղ միայն չէ որ հայերեն չեն դասավանդում, իրենք մեր հայ երեխաներին հայեցի են մեծացնում, հայերով են մեծացնում, այո, դասերակում, եւ իրենց կապը ավելի ամուր կապ են ստեղծում Հայաստանի հետ, որպես բոլորս է գիտենք, որ առանցի հայրենիք որևէ ազգ չի գոյատևի։ Այդ հարցի շուրջ ես ուզում շնորհակալություն հայտնել Դավիթյան Մարիամյան կրթական հաստատությունից, դիստրիկտից, դպրոցների խորհրդի անդամներից, մեր տնօրեններից, որ բոլորս միացյալ ուժերով աշխատում ենք մեր երեխաների հայ հոգով մեծացնել։ Աստված օրհնի, ավելի հզոր է այս գործը։ Շնորհակալություն։ Պես ասում եք, սպիտակ ցեղասպանությունից փրկենք։ Այո, ամենավտանգավոր բանն է, որ մենք մտածում ենք, ամենավտանգավորը դա Ռուսաստանում է, շատ արագ են զրուվում հայերը այնտեղ։ Հիմա մեր խոսքով ես ձեզ ասեմ, որ դժբախտ է, որ հենց հիմա Ամերիկայում են շատ ընտանիքներ, կան հայ ընտանիքներ, որ երեխերը, որ մարմնանդրանք, որ ստեղծվում են, եւ մեծանում են, անգլերեն են խոսում, իրենց տան մեջ անգլերեն են խոսում,
հետո հսկայական աշխատանք ունեմ, մի քիչ հայերեն խոսեմ։ Շնորհակալ եմ, կարծեմ ժամանակ հասել է, որ մենք ընթերացվենք դեպի մեր դասարաններից, մենք երկու դասարան ընտրել ենք, որ կարողանանք մզիտը կներեք, ես պետք է գնամ, ես բազահարի ես շեզի մյուս առիթներ բախվանական կաղակեր եմ, բահատանդիսվը և ես մեկ անգամ ողջունում եմ ձեր շնորհակալ ձեր ներկայության համար և ձեր սուրբ աշխատանքի համար մեր հայրենիքի համար, շնորհակալ եմ ձեզ։ Մերսի Վարդան, Es ambog chel nora, un tavi arach. Es mut shenk. Is din masa? Din masa uremen esteg ambog che, vochich chkar esteg arach. Karogha et az estum. Na dasaranner amena nerkhevum ein. Ha. Es ambog che nora. Ein masn em hishum yes. Ha, ha, chisht a. Shur yeghel em yes, mi 7 tari 8 tari arach. Nerkheva dasaranner eghel. Ay, ay, ay. Hima kanor et banakner. Mek mekenan քանի որ այդ տնակները հին են, տնակները լավ թափվել է, դրա փոխան է շենք հասած։ Ձոնները բոլոր երեխաները հիմա ստեղ։ Տեղափոխել է ստեղ։ Այս շենքը ժամանակակից ավելի տեխնոլոգիայով ամեն ինչով ժամանակակից շենք է։ Ստեղ ենք մտնում։ Չէ, կներեք, դպրոցից հետո հիմա մաքրում են։ Չէ, չէ, երեխաները արդեն գնացել են, մաքրման ժամն է հիմա։ Նորմալ է, նորմալ է։ Դպրոցում դասերից հետո դպրոցում համ է մեկը հերթապահենք, համ է մեկը մի օր մաքրում էր դասարանը։ Երեխաներ ձեզ վաղուց են սպասում։ Եթե ուշացել եմ ներողամիտն են։ Այսօրվա հետ կապաշի մենք գիտենք որ դուք գալվեք երեխաները։ Համեցեք դուք գնացեք։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, սիրելի երեխաներ։ Բարի դարին, Աստված պապան։ Աստված պապան։ Եթե ուշացա կներեք։ Ահա։ Նստեք երեխաներ, նստեք։ Ուրեմն դուք ճանաչում եք, չէ՞, մեր սրբազան հորը, չէ՞։ Վստահ եմ ձեր ուշչույները արդեն բացատրել են իր վերաբերյալ, որ մեր սրբազան հայրը ով է, որտեղից է եկել, Ղարաբաղից է եկել, չէ՞, կամ Արցախից, չէ՞։ Դուք ձեր դասերի մեջ վստահ եմ, որ կարդում եք այդ խնդիրների արդյունքը։ Հիմա այսօր առիթ ունենք մենք։ Ինչ էիք պատրաստել։ Պատրաստել են երեխաները բանաստեղծություններ Հայաստանի մասին, հայրենիքի մասին, ասույթներ, տարբերություններն են ուսումնասիրել, բնակավայր, ծննդավայր և հայրենիք։ Հիմա խնդրեմ երեխաներ, ով ինչ գիտի Հայաստանի, հայրենիքի մասին, ուզում եք արտասանի, խնդրեմ։ Մենք Ղարաբաղի մասին գրեցինք։ Ղարաբաղի մասին եք ուզում ասել։ Ասեք, ով հայկական պետություն է, 1958-ից 1992 թվականում, պատերազմից, պատերազմից հետո հաղթելով Ադրբեջանի անկախացավ Ղարաբաղի սամաները գիշեր ցերեկ պաշտպանում են քաչ հայ զինվորները։ Նրա մայրաքաղաքը Ստեփանակերտն է։ Ղարաբաղցին ունի գեղեցիկ բնություն։ Ղարաբաղցին շատ քաջ ու անվախ է, և ախպոր թուրքը վախանում են էլ նրանից։ Ղարաբաղը գտնվում է Հայաստանի և Ադրբեջանի մեջտեղում։ Այն անկախ պետություն է և պատկանում է Հայաստանի։ Ղարաբաղի մայրաքաղաքը Ստեփանակերտն է։ Ղարաբաղի բնակչությունը հայեր են։ Ղարաբաղը շատ գեղեցիկ բնություն ունի։ Ղարաբաղի հողը պաշտպանում է քաչ հայ զինվորները թուրքերից։ Թող աշխարհում Հայաստանում և
Ղարաբաղում լինի միշտ կապույտ խաղաղություն եւ կապույտ երկինք, թող ոչ մի հայ զինվոր չզոհի Թուրքից գնդակից։ Լավ երեխաներ, իսկ ինչ գիտեք հայոց լեզվի մասին։ Մենք գիտենք, որ Հայաստանի ո՞ն է Հայաստանի բանալինով կարող է ասել։ Հայոց լեզուն։ Այո երեխաներ, Հայաստանի բանալին հայոց լեզուն է։ Իսկ ինչ գիտենք ընդհանրապես Հայաստանի եւ հայոց լեզվի մասին։ Ապա տեսնեմ, Լիլիանա, ինչ գիտես։ Հայաստանի մայրաքաղաքը Երևանն է։ Հայաստանի մայրաքաղաքը Երևանն է։ Շատ հին է։ Շատ հին երկիր է Հայաստանը։ Հայոց լեզվի մասին մենք շատ ասույթներ ունենք, չէ՞, նվիրված Հայաստանին եւ հայոց լեզվին։ Էանա, կարող ես ինչ-որ մի ասույթ ասել։ Մայրենի լեզվի բարերը մենք զգում ենք, ապրում, իսկ օտար լեզվինը սովորում, հասկանում, հիշում։ Ապրես, էլով կարող է ասույթ ասի Հայաստանի մասին կամ հայոց լեզվի, ասեմ իքով։ Աստծո հետ խոսելու միակ լեզուն հայերենն է։ Ապրես, ապա տեսնեմ էլով կարող է, ասա Լիլիանա։ Հայերենը իբրև արարատյան լեզու կոչվում է, աղոթքի լեզու, այն աստվածային ճոխ ու աննման լեզու է։ Շատ ապրես, էյ։ Որտեղ որ հայերեն երգեր են լսվում, այնտեղ էլ հայրենիքը ողջ է։ Ապրես, հիմա կարող եք ասել, ո՞ն է մեր հայրենիքը երեխաներ։ Հայաստան։ Ապրես, մեր հայրենիքը Հայաստանն է։ Իսկ ի՞նչ տարբերություն կա հայրենիքի, բնակավայրի և ծննդավայրի միջև։ Ապա տեսնեմ, ով կարող է ասել, ո՞ն է բնակավայրը։ Ի՞նչ է կոչվում բնակավայր։ Սոֆիա, դու կարող ես ասել, ո՞ն է բնակավայրը։ Բնակը, բնակավայրը այն է, որտեղ որ մարդը ապրում է։ Ապրես, իսկ ո՞ն է քո բնակավայրը։ Ես ապրում եմ Գլենդելի մեջ եւ ես լինում եմ իմ հայրիկին, մայրիկին, քուրիկին եւ իմ եղբայրի հետ։ Իսկ ո՞ր է երեխաներ ծննդավայրը։ Ասա թալա։ Ծննդավայր այնտեղ է, որտեղ։ Իմ ծննդավայրը Գլենդել, Ամերիկա է։ Ապրես Թալյանստի։ Ուրեմն երեխաներ, մենք բոլորս ունենք բնակավայր, ծննդավայր եւ հայրենիք։ Եվ բոլորիս բնակավայրն ու ծննդավայրը տարբեր են։ Իսկ բոլորիս հայրենիքը ո՞ն է, քանի որ մենք հայեր ենք։ Հայաստան։ Հայաստանը։ Ինչ որ բան կարող է Սոֆիա ասել Հայաստանի հայոց լեզվի։ Հայոցող։ Աշխարի մեջ, քո գրկի մեջ ապրեմ թող։ Ուր էլ թռչեմ, ինչ աշխարհ էլ թափարեմ։ Նորից ետ կամ, կտուրի տակ ծվարեմ։ Ապրես։ Երեխաներին հանձնարարված էր մեր գրեին շարադրություն Հայաստանի մասին, իմ հայրենիքը Հայաստանն է վերնագրով։ Եթե կցանկանաք, երեխաները շատ են ուզում կարդալ, մի քանիսը կարդան իրենց շարադրությունները։ Ո՞վ է ուզում երեխաներ կարդալ, կարդա սկսի։ Իմ հայրենիքը Հայաստան է, իմ հայրենիքը շատ հին է, այն տեսել է պատերազմեր, ցեղասպանություն, թալան ու ավեր, բայց մեր նախնիներն այնքան քաջ ու աշխատասեր են եղել, որ կարողացել են այն պաշտպանել ու հասցնել մեզ։ Հայաստանը շատ գեղեցիկ բնություն եւ հարուստ մշակույթ ունի։ Մեր հայրենիքը փոքր է, բայց մեծ պատմություն ունի։ Հայաստանում ցուրտ ձմերն են եւ շոգ ամառներ են լինում։ Ես պարտ եմ, որ հայ եմ եւ խոսում եմ հայերեն։ Երազում եմ մի օր գնալ իմ հայրենիք եւ տեսնել նրա գեղեցկությունը իմ աչքերով։ Ապրես։ Այնով է ուզում հետ շարադրել։ Էանա։ Իմ հայրենիքը Հայաստան։ Իմ հայրենիքը Հայաստանն է, ուր ծնվել, ապրել, մահացել եմ նախահայրեն։ Իմ ծննդավայրը Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա նահանգի Բևերլի Հիլս քաղաքն է, բայց Հայաստանն է իմ հայրենիքը եւ շատ ու շատ իմ վանքը։ Ես ճամփորդել եմ Հայաստան 4 անգամ։ Եղել եմ մեր Վարդագույն մայրաքաղաքը Երևանում, Էջմիածին, Հրազդան, Լորի, Սիսիան եւ Գորիս։ Այցելել եմ շատ հին եկեղեցիներ եւ մկրտվել եմ աշական վանք։ Ես հիշում եմ իմ նկարներից երբ 1 տարեկան էի եւ գնացել էի Արցախ։ Արցախ մինչեւ օրս պաշտպանել եմ մեր երկիրը, մեր երկրի սահմանները, որպես
երկիրը խաղաղ է։ Բրավո։ Գիտեք, մարգարտանջու հետ դուք պետք է ասեն, որ մենք շատ ենք խոսել Հայաստանի հայրենիքի, Ղարաբաղի մասին, եւ շարադրությունները, որոնք երեխաները ներկայացնում են ձեզ, գրվել են հենց դասարանում։ Ուզում եմ ասել, որ ծնողների ծամտություն չի եղել, մի փոքր հետևակի ուղումներ, բայց հիմնականում երեխաներն են շարադրությունները գրել, լսելով, տեղեկանալով Հայաստանի հայրենիքի, Ղարաբաղի մասին։ Էլ ով է ուզում ընթերցել երեխաներ։ Դակարերի վրա իմ երազանքներից մեկն է այցելել ել Երևան։ Այնտեղ ես շատ բարեկամներ ունեմ, որոնց երբեք չեմ տեսել։ Նաև ցանկություն ունեմ այցելել իմ մայրիկի գյուղը, որը կոչվում է գյուղ Գուլագարար։ Քանի որ շատ եմ լսել ծիծեռնակաբերդի մասին, ես անպայման կցանկանայի գոնե մեկ անգամ տեսնել։ Հայրենիքի մասին մտածելիս չեն կարող մոռանանք նրա բնությունը, օդը, գեղեցկությունը եւ հնությունը։ Չնայած մշտաբով փոքր է, բայց իմ հայրենիքը ամենաապահով վայրն է։ Բրավո։ Նախ ձեզ փոխանցեմ Արցախի աշակերտների ողջունները ձեզ, ինչը սիրով կատարում եմ։ Շատ ապրեք, որ մտածում եք, գերում եք, խորհում եք հայրենիքի մասին, Մայր Հայաստանի եւ Արցախի։ Շատ լավա, որ հիշում եք, որ մեր քայլ զինվորներն են պահում ու պահպանում մեր անվտանգությունը, հայրենիքի, մեր խաղաղությունը։ Հիմա սիրելի երեխաներ, ես ունեմ ձեզ ասելու մեկ շատ-շատ կարևոր բան։ Քանի դեռ դպրոցական եք եւ ժամանակ ունեք, առիթ ունեք, լավ սովորեք հայոց լեզուն։ Դա շատ կարևոր է։ Ոչ միայն հայ մնալ, երբ որ լեզուն գիտես, շատ հեշտ է հայ մնալ։ Մի քիչ առաջ ձեզանից մեկը կամ երկուսը մի լավ բան ասացին, հայոց լեզուն աստծո խոսելու լեզուն է։ Դա շատ կարևոր է։ Մեր լեզուն ընդհանրապես մենք հայերս համարում ենք աստծո տված լեզու, սուրբ լեզու, մարդու հորինած լեզու չէ։ Այսօր մենք կարող ենք մեկ լեզվից մի ուրիշ լեզու ստեղծել, գիտեք, հնչյունը փոխել, մի երկու բառը փոխել եւ կստացվի մի հատ մի նոր տիպի լեզու։ Իսկ մեր լեզուն Աստված է տվել։ Ուզում եք ապացուցեմ ինչպես դա։ Մեր հին լեզվի անունը գիտեք ինչ է։ Մենք սա ասում ենք աշխարհաբար, չէ՞, այս լեզվով ենք խոսում։ Արևելահայերեն կամ արևմտահայ։ Իսկ մեր հին լեզուն ինչպես է կոչվում։ Արցախ։ Չէ, լեզուն Գրաբար։ Գրաբար։ Գրաբար գիտեք ինչ է նշանակում ինքը։ Բար։ Բնական Արարած, բարի։ Աստված ինչ ստեղծեց, տեսա բարի է։ Այսինքն բնական Արարած, Աստծո Արարած, գիր։ Աստծո տված լեզու, Աստծո տված գիր։ Աստվածատուր լեզու է, սուրբ է։ Ուրեմն դա կենթանի է հայոց լեզուն։ Եվ մեծագույն լեզվաբանները 100-120 տարի առաջ Հյուբշման, Անտուան Մեյեն ասում էին, եթե Աստված խոսեր, միայն գրաբարով պիտի խոսեր։ Չգիտեմ ինչու էին այդ մեծ լեզվաբանները այդպես կարծում, երևի մի բան լավ գիտեին։ Չէին ասում լատիներեն, հինուներեն կամ սանսկրիտերեն, ասում էին, եթե Աստված խոսեր, անպայման միայն գրաբարով պիտի խոսեր։ Ահա, մեր լեզուն սուրբ է, եւ սրբությամբ պիտի պահեք այդ լեզուն։ Ուրեմն պիտի լավ սովորեք։ Մենք հայերեն զգում ապրում ենք, ուրիշ լեզուներ սովորում ենք, ճիշտ եք ասում, չէ՞, նոր։ Այնպես որ հայոց լեզուն իսկապես աղոտքի լեզու է։ Չմոռանաք, Մաշտոց ինչպես է գրել, աղոտքի ձևով, չէ՞, Հայբուբենի տարարով, արարիչ, ա, հայբ, բեն, բովանդակ, գոյությամբ, դատավոր, եզակա, ձորավար, էյություն նստուն, թագավոր իրած ժամանակած, եւ վերջում ասում ենք փքը, չէ՞, Փարք Քրիստոսիդ։ Չմոռանաք, որ սա աղոտքի ձևով է գրված։ Այնպես որ սիրելիներս, լավ սովորեք։ Ուրախ եմ, որ այս դպրոցում դուք առիթ ունեք, հնարավորություն ունեք սովորեք հայերեն։ Որոշ երեխաներ հեռու են ապրում, հնարավորություն չունեն դպրոց հաճախելու, զրկված են, բայց դուք կարող եք, լավ սովորեք։ Սուրբ Գրիգոր մեր Տաթևացին, որ 600 տարի առաջ ապրում էր այդ մեծ սուրբը, նա ասում էր,
Ով գիտի հայոց լեզու, նա հեշտությամբ կարող է տասնյակ օտար լեզուներ սովորել։ Իր համար հեշտ է։ Այնպես որ եթե կամենում եք այլ լեզուներ հեշտությամբ սովորեք, ֆրանսերեն, չգիտեմ, իսպաներեն, արաբերեն, պարսկերեն, նախ պիտի լավ իմանաք հայոց լեզուն։ Եղավ։ Այո։ Եթե կամենում եք ավելի մոտ ալնել Աստծուն, պիտի հայերեն իմանաք։ Ուզում եք մոտ լինել հայրենիքին, թեև հեռու եք ապրում, պիտի հայերեն խոսեք, զգաք բաբախումը հայրենիքի, Հայաստանի։ Եղավ երեխեք։ Այո։ Մի Աստված բոլորիդ օրհնի, եւ ձեզ բոլորիդ տեսնեմ լավագույն աշակերտները հայոց լեզվի։ Ձեր շատ շնորհաշատ ուսուցիչների շնորհիվ։ Ձեզ շնորհակալություն։ Սիրելի դաստիարակներ, ուսուցիչներ, մենք գիտենք, որ մեր մեծագույն ուսուցիչներից ուսուցիչը դա ով է, Սուրբ Մեսրոպ Մաշտոցը, չմոռանանք։ Եղավ երեխեք։ Այո։ Դե, ձեզ տեսյուն, միջև մեր մյուս հանդիպումները։ Եվ կսպասենք ձեզ, մի օր այցելեք, թե Հայաստան, թե Արցախ։ Եթե գաք Արցախ, կգաք ինձ մոտ, խնդրում եմ։ Եղավ, կհիշացնեք, ասեք, հա, սրբազան, դու մեզ մոտ եղել ես։ Եղավ։ Ռոբերտ, Լիլիան եւ այլն, Հերմինե, ոմանց անունները փորձեցի հիշել։ Եղավ երեխեք։ Դե հաջողություն, Աստված ձեզ։ Այսինքն։ Կարանգնանք։ Գալ ձեզ անից։ Շնորհալի գործ եք անում, ապրեք։ Աստված ձեզ բոլորի ուժը կարողություն տա։ Շնորհակալ եմ։ Տեսնում։ Երեխաներ, լավ, լավ, թող նստեն, ոչինչ, ոչինչ, լավ եք երեխաներ, գեցեք, հիմա ինչ դաս է ձեզ մոտ, ինչ եք սովորում, երգել, կարողանում եք երգել, երգեք մի բան լսենք, լսենք ձեր գեղեցիկ ձայնը։ Bye.
18-ով կա երեխաների մեջ։ Լավ, լավ կարթում ենք։ Լավ կարթում ենք։ Կարթ գիտենք դեռ։ 8 տարեկաններ կարող ենք կարթան։ Yes, 7-ը։ Լավ, 7 տարեկաններ Բարակ, բերան, բացի, բար, բարի, բակ, բատ, բաց, բալ, բարեկա, մեր պարտեզում։ Հայրիկս շատ է սիրում պարտեզում աշխատել, ամեն տարի նա սմբուկ, լոլի, բողկ, լոբի ու սող է ցանում։ Մայրիկս կերակուրներ է պատրաստում նրանցով, ես սիրում եմ լոբիով ու կաղամբով կերակուրները, բայց ամենից շատ սիրում եմ մեր պարտեզի կարմիր հասուն լոլիկները, պատիկները, պատիկ, պատիկ, կարմիր տոտիկ, ուր ես գնում շորորալով քո այդ սիրուն տալիկներով, ես գնում եմ լողանալու, պատիկներիս նվանալու, մաքուր սպիտակ տալիկներով, երեկորյան տուն դառնալու, բող, բանան, սմբուկ, լոլիկ, լոբի, Bravo. Առաջին դասարանը նկատի ունենալով, որ շաբաթը միայն 2 օր են գալիս, 2 ժամ։ Առաջին դասարանը շատ լավ են կարդում։ Ուսուցիչներից որը մեր խոսք ունեք։ Եթե կարելի է, շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր ներդրում ունեն այս մեծ գործի մեջ, անձինս Դավթյան և Մարիամյան կրթական կազմակերպության, ով իմ կարծիքով անձնվեր գործ է կատարում, շնորհակալություն, օտար երկրում երեխաներին հայ պահելու, հայ կրթելու և դաստիարակելու գործում։ Ինչու չէ, շատ մեծ է ներդրումը նաև ծնողների, ուսուցիչների, բայց եթե չլիներ այս կազմակերպությունը, ոչ ուսուցիչները կկարողանային կրթել, ոչ էլ ծնողները կկարողանային երեխաներին տանելու, որպեսզի հայերեն սովորեն։ Իսկ հայերենը, ինչպես գիտենք, պետք է մեզ օտար երկրում ապրելու, որպեսզի մենք չձուլվենք օտար ազգերի հետ։ Մեր երկիրը հնագույն երկիր է, ունի հին պատմություն և փոքրիկ երկիր լինելով հանդերձ այսքան գոյատևել է, մենակ մեր հայերեն լեզվի շնորհիվ։ Շնորհակալություն եմ հայտնում մեր կազմակերպությանը այս գործի համար, մեծ գործ եք անում դուք և մենք բոլորս միասին այս օտար երկրում։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ ենք ձեզանից։ Նանակ Պարապետյանը Բալբոա դպրոցի ուսուցչուհի է, մենք հպարտ ենք մեր ուսուցչուհիներով, որ ունենք մոտ 50 հոգանոց ուսուցչական կազմ, որ մեծ մասամբ Հայաստանից կամ Պարսկաստանից էլ ունենք, որ բարձրագույն ավարտած են հայերենի մասնագիտությամբ և մանկավարժներ են։ Խնդրեմ, եթե ուրիշ դպրոցներից էլ եկել են մեր ուսուցչուհիներից, Գլենդելից և Բրբանքից, Լակրասենթայից, եկել են ձեզ բարի գալուստ, իրենք ու իրենց դասարան հանձնել են ուրիշ ուսուցչուհու և եկել են միայն ձեզ բարի գալուստ ասելու նպատակով այսօր։ Եթե որևէ մեկը, որևէ մեկ խոսք ունեք, տիկին Զեփյուր Կիրակոսյանը ուզեց Ղարաբաղի արթիվ խոսել, Արցախի արթիվ ավելի շուտ, և ինձնից հարցրեց, եթե կարող է, ասի իհարկե, շատ ուրախ կլինենք, տիկին Կիրակոսյան, համեցեք։ Այսպեսի մեծ կազմով ներկայանալ, իսկապես, որ մանավանդ հոգևոր, որ հետ մենք այսօր ծանոթացանք, քանի որ ընդհանուր արդեն խոսեց մեր մայրենի լեզվի մասին, մի հարց ունեմ, ինչպեսի վիճակ է դիրում Արցախում։
Այդ իհարկե մենք բոլորս յուրաքանչյուր օր աղոթում ենք, որպեսզի մեր սահմանները պաշտպանված լինեն եւ մեր զինվորները այսպես կարողանան երիտասարդները պահպանել մեր սահմանները, բայց այնուհանդերձ, քանի որ դուք այնտեղից եք եկել, մի երկու խոսք խնդրեմ։ Նախ ասեմ, Արցախում բոլորն էլ հայկական դպրոցներ են, բացառությամբ մի 2-3 դպրոց ունենք, որոնք ռուսական թեկումով են, անգլիական կամ ֆրանսիական, որտեղ մի քիչ ավելի շեշտը դրում է անգլերենի, ֆրանսերենի կամ չգիտեմ ռուսերենի վրա, բայց հիմնականում հայկական դպրոցներ են։ Մեր կրթությունը 12 ամյա, 12 դասարան ունենք, գիտեք, որից հետո մարդիկ գնում են, ընդվում են համալսարան, 4 տարի համալսարանում սովորում են, հետո 2 տարի մագիստրատուրա, բակալավրատ ավարտելուց հետո մագիստրատուրա, ու հետագայում էլ արդեն չգիտեմ, տեխնատիոական են պաշտպանում։ Ունենք քոլեջներ, ունենք պետական համալսարան, 2 մասնավոր համալսարան, երևի գրեթե ամեն գյուղ ունի դպրոց։ Գյուղեր կան, որ միջև 8-րդ դասարանն է դպրոցը, աշակերտների քանակից է կախված, բայց փառք Աստծո ունենք կրթության նախարարություն, որը ապահովում է մեր Արցախի երեխաների կրթությունը։ Ծիծաղելի մի բան պատմեմ։ Իհարկե, գրական լեզու են ասնում, չէ՞, դասերը։ Եթե դասի ժամանակ բարբարով որևէ երեխա խոսի, Ղարաբաղի բարբարով Արցախի, ուսուցիչի 2 կնշանակի։ Արգելված է, բայց այդ որ զանգը հնչեց, աշակերտներն էլ ուսուցիչը սկսում է բարբարով խոսել։ Հենց դասի զանգը հնչեց, միայն գրական լեզու։ Եվ դա ճիշտ է։ Եվ բարբարը չմոռանան եւ տիրապետեն գրական լեզվին։ Դա ինչ վերաբերում է մեր կրթությանը դպրոցներին, ինչ վերաբերում է մեր սահմաններին, այնտեղ Արցախի եւ Հայաստանի երիտասարդները որպես հայոց բանակ ամեն օր սահմաններում կանգնած են։ Սահմանները շատ երկար են, Ադրբեջանի հետ 272 կիլոմետր։ Դա միայն Արցախի սահմանն է։ Հայաստանն էլ չէ իրենց այդ սահման ունի, Նախիջևանով, Շամշադինով, Սևանով։ Բավական մեծ-մեծ սահման ունենք իրենց հետ, որ ամեն օր 24 ժամ պետք է պահենք, պահպանենք այդ սահմանները, որը իրականացնում են մեր երիտասարդները, 18-ից 20 տարեկան տղաներ։ Եվ անկեղծ ձեզ ասեմ, շատ սքանչելի սերունդ ունենք։ Ես ուղղակի հիացած եմ եւ զարմացած եմ։ Չէի սպասում, որ այդպիսի հայրենանվեր, հայրենասեր, բարձր գիտակցություն ունեցող երիտասարդներ պիտի ունենանք։ Միշտ այսպես մտածում էի, ինչ սերունդ է գալիս մեզ մոտ, բայց վերջի քանի տարվա ընթացքում ես տեսա մի հրաշք սերունդ, ուղղակի հրաշք սերունդ, դու կարող եք բոլորը թպարտանալ, անկեղծ եմ ասում, ես էլ զարմացած եւ ուրախ եմ եւ հիացած եմ, Աստված իրենց բոլորին օրհնի, ձեզ էլ սիրելի աշակերտներ, դուք որ այսօր լավ առիթ ունեք, մանավանդ դուք մանուկներ, ինչպես ասում եք, այ բենարան ինչն է, դարպասն է, չէ՞ դեպի աշխարհ, չէ՞, բանալին, այսինքն հա, դե բանալը ու դարպասն ենք բացում աշխարհի, դուք պիտի լավ սովորեք ձեր այբուբենը, ամեն ինչի հիմքը, գիտելիքի հիմքը այբուբենից է սկսվում, եղավ, դա հիմնակարն է, դրեցիք վրան ամեն ինչ պիտի կառուցեք, եթե լավ իմացաք այբուբենը, մնացածը շատ թյուրին է, շատ հեշտ է լինելու երեխաներ, քանի տարի ունի հայոց լեզուն, որ այբուբենը ասում են, գիտեք, դե Ռոբերտ դու կիմանաս, պստիկները գիտեն, չէ՞, մեծերը թողնա լսպասին։ Հա՞։ 39։ Այո, հիմա 39, այո։ 36։ Աբրես, մաշտոցի ժամանակ։ Ձեր հայերեն տարերը։ Այո, այո, ճիշտ է։ Ֆինանսավորել վրամ շապու, ճիշտ է։ Իսկ ո՞վ է, որ գիրքն է առաջին անգամ թարգմանվել հայերեն լեզվով։ Ասա, Լուսին ջան։ Այո, ասա, շունչ, ապրես դու։
Ես մի հարց տամ։ Երեխաներ, կարող եմ հարց տալ։ Այո։ Այո։ Հայր մեր աղոթքը գիտեք։ Այո։ Բոլորը գիտեք։ Այո։ Տատիկս սովորացել։ Այ գեցեն մեր տատիկները։ Միշտ տատիկներն են սովորացնում։ Մենք նաև հայրերը ես ունենք։ Ահա։ Եկեք երեքեք միասին, մի հատ տեսնենք հրեշտակների ձայնով հայրերը, հա։ Արտասանիկան։ Մեկ ոչ ուզում թող երկեն արտասանեն։ Արտասանիկ։ Երեխեք, եկեք կանգնեք։ Դե։ Սկսեցինք։ Այո։ Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Ամեն։ Պահպանիչ և հույս հավատացելուց Քրիստոս Աստված մեր, Պայա, Պահպանյա և Օրհնյա, Դավիդյան և Մարիամյան, կրթական վարժարանս այս զուսչական կազմս և զաշակերտությունս մեր, և ներկա կացյալ առաջիկ ժողովրդս, ընդհովանյով սուրբ և պատվական Խաչիվդ քո խաղության, Փարքյա և ազատյա մեզ, հերևելի և աներևույթ շնամյած, և արժանավորյա գողության փառավորել քեզ, ընդհորես ու փոքվույն, այժմ և միշտ և ավիտյանս հավիտենից ամեն, Օրհնյալ եղերուք իշտորացու փոքվույն, երթակ ի խաղաղություն և ի հավատք, և Տեր Հիսուս Քրիստոս, եղեցին ձեզ, ընդ մեզ, ընդ ամենեսյանսս, ամեն։ Սիրելի երեխաներ, ամուր եղեք, լավ սովորեք, մաքուր պահեք հայոց լեզուն, դա աշխարհի բանալին է, դա հավատքի բանալին է, դա ճանապարհն է դեպի Աստված, դեպի հայրենիք, դա ամենակարևոր բանն է, կհիշեք սա։ Եվ լսեք ձեր ուսուցիչներին, և ձեր տատիկներին, որոնք մեր արմատն են պահում։ Ինչ ասեմ, երեխեք ջան, Աստված ձեզ բոլորի շատ օրհնի, ձեր ուսուցիչներով, ձեր դպրոցով, որ մնաք հայ, եղավ։ Եվ այնպես արեք, որ ձեզ հաճախ տեսնենք հայրենիքում, կմեծանաք կամաց-կամաց հաճախ կգաք Հայաստան, Արցախ, եղավ։ Մեկը ես եմ, Արմինե Ղարաբեդյան, և Նայիրի Նահապետյանը, Գրեգ Վիկտորյանը, Շան Ցահակյանը և Ջենիֆեր Ֆրիմենը, և կարող եմ ասեմ այս տարիների ընթացքում ունեցել են ուրիշ խորհրդի անդամներ, որ իսկապես համագործակցել են Դավիթյան Մարիամյան հաստատության հետ, կրթական հաստատության հետ, և կարողացել ենք այս ծրագրերը իրականացնել և շարունակել հանրային դպրոցներ։ Ես կարծում եմ Հայաստանից դուրս Սփյուռքում այսպես մի ծրագիր գոյություն ունի, որ հանրային դպրոցներում աշակերտները առիթ ունենան, որ ոչ միայն հայերեն լեզու սովորեն, բայց մշակույթը, հին ավանդությունները, եթե չգիտեք, մենք ունենք, իրենք կազմակերպում են տարեկան տարազահանդեսներ, իմանում եմ իմ աղջկաս դասարան անցյալ շաբաթ տոնել են միջինքը դասարանում, սո աշակերտները լրիվ սովորում են այդ հին ավանդությունները, և իսկապես շատ ուրախ ենք, որ դուք այստեղ այցելել եք մեր բալիկներին, և դժբախտաբար մենք բոլոր չենք կարող գնանք Արցախ, բայց դուք բերել եք Արցախը մեզ Գլենդելու, և շատ շնորհակալ ենք, և վստահ եմ այս բալիկները, երբ որ այսօր տուն գնան, առաջի բանը, որ պիտի ասեն, իրենց ծնողներին պատմեն, որ սրբազան հայրը Արցախից եկել է և մեզ այցելել է, և շատ շնորհակալ ենք ձեր բարի խոստումներին այս բալիկներին, և վստահ եմ, իրենք երբեք չեն մոռանա, որ դուք եկել եք և իրենց այցելել եք այս դասարանի մեջ։ Շատ շնորհակալ ենք։ Ես էլ եմ բոլորին շնորհակալ, որ այս հաստատությունը պահում են, ֆինանսավորում են, կազմակերպում են, ջանք են թափում, որ մեր երեխաները մնան հայ։
Ես եմ շնորհակալ Աստված օրտնելով օրտնի ավելի մեծ կարողություն տա, որպեսզի կարողանանք բոլոր հայ երեխաներին հասնենք։ Երեխաներ, տեսություն։ Լավ մնացեք։ Մեծ սիրով, մեծ սիրով։ Երկու րոպե շարեք երեխաներին, թող սրբազան իրենց մեջ։ Ձերքերը իջացրեք, ձերքերը իջացրեք, այդ ինչ ես սենց անում։